Ողջ գիշեր ռուսական մեդիադաշտում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մահվան մասին լուրերն էին շրջանառվում։ Առաջին այդ տեղեկատվությունը հրապարակել է գեներալ SVR Telegram-յան ալիքը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մահացել է այսօր երեկոյան Վալդայի նստավայրում։ Մոսկվայի ժամանակով 20:42-ին բժիշկները դադարեցրել են վերակենդանացումը և արձանագրել մահը։ Այժմ բժիշկները արգելափակված են Պուտինի դիակով սենյակում։ Նրանց պահում են նախագահի անվտանգության ծառայության աշխատակիցները Դմիտրի Կոչնևի անձնական կարգադրությամբ, որը կապի մեջ է և հրահանգներ է ստանում Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևից։ Նախագահի նմանակի պահպանությունն ուժեղացվել է, նշված է Telegram-յան ալիքի հրապարակման մեջ։ Լուրերն այնքան արագ էին տարածվում, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը ստիպված է եղել արձագանքել և հերքել տարածվող բամբասանքները։ Վերջինս աբսուրդային է կոչել Պուտինի մահվան մասին լուրերը։